Մի հատ նորից բոլորդ հավաքվեք, որտեվ ես շարունակելու եմ մինչև վերջ։ Մինչև վերջ, խնդրում եմ իրար լուր ուղարկեք, ես մինչև վերջ գնալու եմ։ Մեկ վայրկյան միայն։ Այս են օրը չի, ինչքան ուզում եք մուտիլովկաներ ու չգիտեմ ինչեր, ինչ ուզում ես արա, այս խոսքը դուրս է գալու, որտեվ բոլորն են այսպես մտածում, դու պատե, ինչ ուզում ես եղի, ինչ ուզում ես եղի։ Enough is enough. Բարև ձեզ, անպայման իմ էջը բան արեք, պաշտպանության տակ դրեք, անպայման, սա այս լայվը զապիս արեք, ուղարկեք, չգիտեմ ինչ ուզում եք արեք, որովհետև սա ժողովրդի ձայնն է, ու ժողովրդի ձայնը չի կարա, ոչ մեկ չի կարա կտրի, ոչ մեկ, ինչ ուզում եք անեք, ես մենակս կնստեմ, կխոսամ, կձայնագրեմ, սաղին կուղարկեմ, դու 21-րդ դարում չես կարողանալու ճշմարտությունը փակես մեր ազգից, մենք 7 դարվա սխալ չունենք կրկնելու, քո կնիկը իր 13 հոգով կարա գնա գլուխը քարին տա, որտեվ զզվցրիր, փող ստանալով, ֆեյքեր բացելով, զզվցրիր թողիր սաղից կյանքի առաջին էջի շապիկ ընգնելով, մենք քո փայ դեղին մամուլը չենք, մենք թերթ չենք, դատարկ թուղ չենք, որ դու գաս քո անասունությունը մեր վրա գրես, ու մենք քեզ չենք աջակցում, մենք քո կողքին չենք, մենք քո դմդմփուի կարծիքը չենք կիսում, ու մենք այն 60%-ից ավելն ենք, որը ընտրության չի գնացել, ու այն քեզ ընտրած 40%-ի մեջի 25%-ն է առնվազն, դու չփորձես, այսպես դեբիլ, Facebook-ում չի պատերազմը, մեր պատերազմը առաջնագծումը ու ես իրանց թիկունքը այսպես պահելու եմ։ Ու քո սպառնալիքները, քո անասուն լեզվամտածողությամբ, որ գրում ես, այդ սաղ քո դեմ է հաշվարկվելու։ Սաղ։ Կամ կարած քո exit strategy-ին, կարած բանակցես ռադդ քաշես գնաց, բայց եթե դու մտածելու ես, որ մեր տղեկի թափած արունով հողը, դու մարդկանց զոմբիացնելու ես ու հավատացնես իբր իրանց այդ հողը պետք չի։ Մեր ժողովուրդը որոշել է, պատրաստ է փողզիջումների, ով է ասել դա։ Հա, ձեր գլենդելի աննասուններն են ասել, ինչի քո գլենդել առաջնագծում չի, ինչի է 13 կնանիկ կանգնած դրա կողքը, այդքան դոշերով այսես չգիտեմ ինչ ռազմերի, հա, որտեղ գոռում են անասուն, կամ այն անասուն կնանիկ, որ Ալվինա Գյուլումյանի դեմ է իր հանը, բա դրանք առաջնագծի ապրանք են լրիվ։ Բա տարեք, բա Մոսկվայի մի հատ կա, մի հատ ինտելեկտուալ, ինտելիգենտ, ինչի առաջնագծում չի նա։ Ինչի առաջնագծում չեք։ Ես իրա բոլոր սխալները առաջին օրվանից անընդհատ քննադատում եմ, չէ՞։ Այսինքն ես որպես իրան ձեն չտված, իրան չաջակցող քաղաքացի, կոնկրետ դրած ներկայացնում եմ եւ ազգային փրկության ծրագիր ամեն լայվում Ամեն ճիշտ բանակցային դիվանագիտական ճանապարհ ու ոչ միայն ես եմ այդպես մտածում ու դուք սաղը ընկնեք այդ օխլոսի ձեռը, ընկնեք օխլոսի խելքի, փողոց փագեք, էշեշ դուստակ, գորգրակ կանչեք փողոցային գոռոցներով ողջախոհությունը պետք է անջատեք մեր ու մենք կորցնենք մեր երկիրը դուք սրան հարց չեք ուզում, տակ ինքը ում հետ է խորհրդակցել, որ ասում է մենք պատրաստ ենք փողզիջման գնանք ու հանկարծ Աստված չանի բան անենք տանենք Ադրբեջանի կապիտուլյացիայի։ Ես գնում եմ մրցումի, որ չհաղթեմ, էլ խեմ գնում մրցումի։ Եթե դու չես կարում, դու հել գնա ցավը տանեմ։ Հարց չկա, ոչ մեկ քեզ չի դատաբանում։ Իմանանք նաև։ Հա, հələ իմանանք նաև։ Ընդ որում սա նորություն չի։ Ես համացանցում տեսա Վազգեն Սարգսյանի ելույթը 90-ականներին, երբ որ նա խոսում էր, պետք է կանգնենք։ Որտեղ ասում եմ Ադրբեջանը ուզում է համաձայնել միայն Ղարաբաղի կապիտուլյացիային, բառից բուն իմաստով։
Եվ հայտարարում է, որ այս ճանապարհին գնալու է մինչև վերջ։ Հա, հետո ինչ։ Հստակ է դա։ Հա, հետո Որպեսզի մենք հնարավոր դարձնենք փոխզիջումը, որպեսզի հնարավոր դարձնենք կառուցողական հոսակցությունը, մենք պետք է կանգնենք։ Շատ դժվար է։ ով ասել, որ մենք պետքա կառուցողական գտնվենք հենց այսօր մեզ ռմբակոծող երկրի հետ։ Այս քֆուրները որտեղից ես անում։ Ով է այդ քո շպարգալկայի հեղինակը։ Պոմպեոն է, շպարգալկայում գրել է, որ դու քեզ պետքա խփեն ու դու չպետքա պատասխանես, դու գիտես, որ շպարգալկայից գցել են Սիրիայի հյուսիսարևելքի քրդերի ջեբը։ Այսինքն այնը, ինչ որ ես որպես մասնակից անընդհատ ներկայացրել եմ։ Հա, մերձավոր արևելքը ուսումնասիրած, այնտեղ ապրած աշխատած մարդ։ Ադրբեջանագետները իրենց հերթին, թուրքագետները իրենց հերթին, իրանագետները իրենց հերթին, Ռուսաստանի Դաշնության կարևորագույն օղակներ զբաղեցնող մեր հայրենակիցները իրենց հերթին, բոլորը ասում են. Դու նոր ես հասկացել ես ամեն ինչը։ Ինչի ես պետք է գնամ կապիտուլյացիայի։ Ինձ գալիս խփում են։ Ես գնամ կապիտուլյացիայի, որովհետև դու մի հատ դեպք ես գտել ու աներեսաբար անամոթ ես ստահակ դեղին մամլո ձևով։ Ցիտում ես Վազգեն Սարգսյանին, յանեմ ինքն էլ էր դասալիկ բռնել։ Յանեմ այն վախտել կար դասալքություն։ Ու ինչ էր անում, ինքը ու մանվելը գեներալ ինչ էին անում դասալիքների հետ։ Հա? Քո բախտը բերել է իրաց դրբիտակ չես ընկել, չէ՞։ Իրանք լայվ էին մտնում այնց, որ թուրքը իրանց լսի, չէ, դու իր կռիսավարի, իրանց հանդիպումները համալսարանում, ես եմ ներկա գտնվել լսել, ինքը ոնց է գալիս համալսարանի ուսանողության հետ խոսում է, տղաներ ջան, սահմանին էս ինչ վիճակն է, սենց ու սենց, լավ չի, բան չի, բայց մենք գնալու ենք մինչև վերջ, էս ենք Էդ ինչի՞ց Վազգեն Սարգսյանին վերցնում են, ոնց որ ասեք Եհովայի վկաներն ու կյանքի խոսքը Աստվածաշունչը։ Հա? Այդ սատանայություն է կոչվում, չէ՞։ Սատանեն էլ այտենց Աստվածաշնչի մեջ սիրած տեղեր ունի, ինչը սիրած տեղեր ունի, չսիրած տեղերը չի ցիտում։ Հանում է կոնտեքստից դուրս, ու вообще-то դեղին մամուլը դրանով էլ զբաղվում է։ Ամեն ինչ կոնտեքստից դուրս, ուռճացված, կեղծ, երկի մաստ, բազմի մաստ ու պատասխանատվության աբսոլյուտ բացակայություն։ Այ էսա քո նկարագիրը։ Այսինքն այդ սաղ մեր հազարավոր տղաները, որ կանգնած են այդ բազմա հազարանոց բանակի դեմ ու մաման են բանից են անում, հա, невзирая ни на что, невзирая քո սաղ, քո կնգատ արած սաղ այդ անասունություններին, որ սաղ իրար մեսենջերով են ուղարկում, որովհետև ֆեյքերի ֆաբրիկա է կնիկը դառնում, այտենց իր սիրտը տենց 5000 ֆեյք է ուզում այսօր բան, 10000 ֆեյք է ուզում, այտենց անասունություններով, յանը մարդ մուրդ եք վախացնում, մլիցա եք վախացնում Էսյանեյան, հա Մլիցեքով եք վախացնում, չգիտեմ այնտեղ ԱԱՑ ով բան, մեռավ այդ ԱԱՑ-ն, սաղ ազգը ստուկաչությամբ է զբաղված, այս տպավորությունը ԱԱՑ սաղորը օֆիսներում նստած բան է նայում, թե չգիտեմ Հասմիկ Ահարոնյանը, չգիտեմ Վալերիկ Մինասյանի դեմ մի հատ դեսի ինչա, թե հələ տեսի Սայլանդակ ինչ խայտարակ պոստ ա դրել, իսկ թվում է սա թուրքերը կտեսնեն ուրախանան, հա էլի, մեկ քոններ ուզում տենա, մեկ է Վալերիկինն էր ուզում տենար թուրքը։ Ալամ աշխարհի նստել այս անասունը լայվ է մտել, սաղ թուրքերը նստած նայում են պարսիկները հետ, ռուսները հետը, բայց ԱԱՑ-ը պետք է գնա Վալերիկի ու Արփենիկի հետևից, էլի սենց տիպը, դրանով է զբաղված ա, ու դու անասուն չեք արա։ Դեղին մամու գալովնովը մոզգը սաղի մոտ անջատված։ Վազգեն Սարգսյանը կթողել է տենց լներ, դու Վազգեն Սարգսյանի սաղ ցիտի արա։ Դե սաղ ասա։ Որ ասենք մելին չեր ասի, ինքը գտնում է մենձնական պաշտպանության տակ։ Չեր ասի, գնացեք, մտեք, վեհարանը պղծեք։ Չեր ասի, սիրտս փառավորվում է, երբ որ իմ երկրի քաղաքացիների մի խումբը վերցնում է զենքեր ու ոչնչացնում է իմ երկրի քաղաքացիների այն մյուս խմբին։ Դու ով ես արա Վազգենի հետ համեմատվես, այ ոչինչ։ Вообще քաղաքում գենշտաբ Վազգեն Սարգսյանի համար ռազմական ակադեմիայի անունը, որ այս պոլի շորը գցում է պոլի փալաս է սարքում։ Դու կաք вообще ես գործում։ Ձեզ է դուր է գալիս։ Որտեվ ստավո նշինայեց ռոդինա։ Եթե դու քո հերոսների անունները ու կոչումները չես կարող պաշտպանես։ Շիվո նշինայեց ռոդինա։ Где заканчивается родина? А есть աննասուն լայվում, վերջանում է ատեղ։ Ու որ մենք բերանները սպագենք։ Մենակ ինքը կարա ասի։ Մենակ ինքը գիտի ինչ է կատարվում ճակատում։ Այն որ կնիկը ռազմաճակատի սկզբի օրերին ֆալշիվի, այն որ սենց իբր թե կռվի դաշտից զապիսներ եք անում մեսենջերով ուղարկում եք։ Տղեկ Շահումյանը վեկալել են Գետաշենը մերնա սրանք հլպտի տենակ ոնց են փախնում կամ բան։ Այդ երբ է կեղծ օրակարգ ստեղծել հայկական բանակը, որ զորահավաք անի։ Հայը թուրքի պես է կռվել։
Թուրքը պետք է գնա, ես իմ իսլամը ճկի, ճկռի, պղծի, ես իմ ինչ սարքի, ջիհադ ստեղծի, մուսուլման եղբայրների գաղափարախոսություն պրիչում ամերիկացիքի փողով, ես իմ ինչ գրողուսով ջանդամներով, Աֆղանստանից, Լիբիայից, որ պանտում փալած լակոտ երեխեք գտնի, հանի մի ձև ուղեղները կերցնի, փողով հանի ուղարկի, որ գան ինչ-որ մի բան կռվեն։ Այդ հայը երբ ա տենց կռվել, ես էր տիրում այրիկը։ Երկար բարակ նստելա, բիսետքի կնանիքի նման, սեմուշկեն էր պակասարա։ Տեսակ, այնտեղ ինչպես բացահայտվեց, որ մի հատ ծնող գնում է բժիշկի, ասում է իմ տղայի համար մի հատ դրական կորոնավիրուսի տեստ, որ չգնա բանակ, ինչի ես պահին ճակատում դրական կորոնավիրուսով տղեկ չկան, որ հակառակն են արել, կամ մասկայով են կռվում աննասուն, ու որ թուրքը նայում է տենում է ինչ ասենք, ես քո ասածից ինչ, կապիտուլյացիա, նստել եմ սոցսետիեմ նայում, սոցսետիերում Աննայի վիդեոները արգելափակում եմ, Ալամազգիովիչ մտածում է սխալ չէ, sorry, իմ կարծիքից տարբերվող սաղ, Ռոբա Սերժական են սաղ նախկին են, այն որ սաղ կյանքդ ոչ մի իշխանության հետ չես եղել, չես աշխատել, ոչ մի բան չես արել, հա? Մենակ հետևել ես Արցախի, ես Արցախին եմ հետևել, որովհետև Հայաստանի не то что գլխից մաս կպակասի, Արցախի գլխից մի մաս պակասեց, այդ սաղը, այդ անասունությունը մտնելու է Հայաստան։ Այսինքն այն ինչ որ սկսում է Սիրիայի հյուսիս-արևելքում, по турецкой же логике заканчивается Սիրիայի հյուսիս-արևմուտքում։ Ու ինքը չի թաքցնում, ինքը Սիրիայի հյուսիս-արևելք մտնելուց ասում է Եփրատի այն մի ափն եմ ուզում մտնեմ։ Պետք է ես մի ափը մտնեմ, որ մտնեմ այն մյուս ափը Եփրատի։ Քարտեզը բացեք նայեք։ Ու նայեք քուրդ ազգաբնակչությունը 6 ամսվա մեջ, ստատիստիկա նայեք։ Ու այս բաները չխոսանք, այս բաները արգելված է, չի կարելի քննադատել մեր իշխանություն, ոնց կարելի է քննադատել մեր իշխանություններին։ Ոնց կարելի, այտենց կարելի է, որտեղ ես հայ կռվող եմ, ես թուրք չեմ։ Հայը չի լվում իր ուղեղը, որ գնա կռվի, հայի մոտ այդ հոգով է դրված, բնազդով է դրած։ Այն հայու գեն է, որ ձեր սաղ սորոսնյակ կանտորով 15 տարի կվրտում ու չգիտեմ ինչ էի կանում։ Ու դրա պսակադրության արարողությունը եղավ Ալիևի անձնական թիմում աշխատող հատուկ ծառայողի մուտքով Միլանոյի հայկական եկեղեցի, որտեղ ինք ասաց, որ հայը ցեղասպան ազգ է։ Ու ոչ մեկը nobody zilch nothing, nobody Մեկի հոնքը չշարժ, դուք չեք հասկանում այդ ուրատանում, փորձագետ մարդը ձեզ կասի ուրատանում։ Ցանկացած Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտից մինչև վերևի պաշտոն, սաղ կասեն այդ ուրատանում։ Պատերազմող երկրի 83% շրջափակված սահմաններով ապրող երկրի, կալցիում գտնվող երկրի ու կալցիոն ավելի սեղմելու պահանջի տակ գտնվող երկրի ցանկացած այտենց ակադեմիայի ուսանող ձեզ բացատրի։ Ցանկացած արտգործ նախարարության աշխատող, ցանկացած, բայց մենք չենք ուզում լսենք, որտեղ փողոցի Վարդուշի կարծիքը ավելի կարևոր է։ Հա, ու ձեր Վարդուշը մենակ պետք է տոլմա փաթի, էդ է ձևը։ Կամ պետք է կրծեք այդ Վարդուշին ու դարձնեք ավելի վեր գաղափարների կրող։ Կամ չպետք է օգտագործեք իր անգրագիտությունը, այդ ավելի խորացնեք ու այդ անգրագիտությունը բերեք պետական մասշտաբով բան դարձնեք, ռազմավարություն։ Տիպը դե գնացինք, փորձեցինք, կռվեցինք, հիմա կապիտուլյացիայի, որովհետև դեպենում ենք ծնողներ կա, ասում են, որ դավայց է, բան ընդ է, կորոնավիրուսը, ու թուրքը նայում է, ասում արա սրանք չեն կռվում, սրանց վարչապետը պետք է լայվ մտնի, ասի տեսակ սրանց ռեպորտաժ կար փախնողների մասին, ասենք իսկ ցույց տվեք թուրքական կանալում այտենց ռեպորտաժ կամ Ադրբեջանում, ցույց տվեք, երբ որ իրանց մոտ իսկականից իրանք փախնում են, ու մերոնք ոչ թե փախնում են, էլ պետք է նայվի, Միրանա սեպարակալոտի ղատը։ Շատ ծանր է։ Սրա համար էլի եմ ասում, մեզնից յուրաքանչյուրը պետք է իմանա, որ չկա ուրիշ մեկը, որ գնալու է այդ հարցը լուծի։ Ամեն մեկս, եթե մենք ազգովի Հայաստանում, Սփյուռքում, ամենուր կին տղամարդ կանգնեցինք, մենք Ադրբեջանի հետ կարողանանք կառուցողական երկխոսություն ծավալել։ Չկանգնեցինք, ուրեմն փախնելու տեղ չի լինել։ Սա է ամենակարևորը։
Մի րոպե, եթե մենք բոլորս կին տղամարդ կանգնենք, first of all, առաջին կոնցեպտը, որ ասում է, եթե ես չլինեմ վարչապետ, ուրիշ ոչ մեկ չի կարա։ Այդ հիշում եք, չէ՞ դմդմփուի ժամանակ։ Եթե ես չլինեմ վարչապետ, ուրիշ ոչ մեկ չի կարա։ Հիմա ասում է, եթե ես չգնամ մինչև վերջ այս բանակցության գործընթացում, ալամ աշխարհի հայության մեջ 10 միլիոնի հետ կամ իր սրտի 3 միլիոն վարչապետների մեջ չկա որևէ մեկը, որը կարա գնա ուրիշ բան բանակցի։ Մենակ իր ասած կապիտուլյացիան։ Ու ասում է մենք սաղս որ ոտի ենք կանգնել, ինչ ասում հայ ասում է ոտքի որ ելնենք, ոտքի թե կանգնենք, սարը շուր կտանք, չէ՞։ Բոլորս եթե կին տղամարդ կանգնում ենք, սար ենք, չէ՞ շուր տալիս։ Այսինքն այդ մեր համար պոպուլիզմ չի, այդ մեր համար պատասխանատվության զգացողություն է։ Ինքը ասում է մենք սաղս ոտի կանգնենք, որը նենց անենք Ադրբեջանը դառնա կառուցողական։ Այս տրախցի բիդող, ախպեր ջան, Թուրքիան որ բերել լցրել է ստեղ ինչ կառուցողական, ինքը Սիրիա է անում Հայաստանը։ Ու եթե ես սաղով ոտքի կանգնեմ, ես չեմ ուզում ինքը դառնա կառուցողական, ես ուզում ինքը սատկի։ Ու դու ով ես որ որոշես, որ քեզնից բացի ուրիշ ոչ մեկ չկա։ Որովհետև ասում եմ մենք ըստ էության մեր շահերի եզրագծին ենք գտնվում։ Ով է ասում, այդ շահի եզրագիծը որտեղ է, որ 2.5 տարի ասում ենք որն է քո ռազմավարություն Արցախյան հարցով, որն է քո ծրագիր Արցախյան հարցով, որն է քո սրտի Արցախի քարտեզը։ Դու ոնց ես պատկերացնում Արցախի հանրապետության քարտեզը։ Դիր պատիտ։ Невзирая ни на что, այն ինչ որ գրավել են կամ բանը թքած, որտեղ մենք կանենք հետ բերենք։ Ու բերելու ենք, ու ոչ մեկ քեզ չի նայելու, ոչ մեկ քեզ չի հարցնելու։ Թուրքը Շուշիում քո կնգայդ մուղամ չի լսելու, չայ չի խմելու։ Ու հա, կամ ասենք ենթադրենք դուք պատկերացնում եք ինչա տեղի ունենում, ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածել է, հույս ունեմ դուք կարդացել եք, որ բժիշկը Եվ քաղաքացին իրար հետ Պաշոլ տիպա դու այն որ դու համաձայնվել էիր Գագիկ Ծառուկյանի հետ որ դու այս ինչ բանը սենց անես քեզ նիվա կտա հետո շանտղություն արեցիր եկավ Գագիկ Ծառուկյանը նիվա վառեց պատկերացնում եք ԱԱԾ-ի վիճակը Oh my god Պատկերացնում եք ԱԱԾ-ի վիճակը երբ որ Նիկոլը դեղին լրատվությամբ էր զբաղված կամ Նիկոլի կնիկը փողեր էր կորզում ինչ որ երախու սոսկի մասին հոդված գրելով Պատկերացնում եք մենք ԱԱԾ-ի վիճակը Մենք չենք պատկերացնում քրման անասունը կարա սենց բաներ խոսա։ Ամբողջ զեմքը թափում ենք Արցախի գլխին, մոջահեդներով, էլ տարբեր երկրների հատուկ նշանակության ջոկատայիններով եւ այլն։ Այս ոնց է որ մինչեւ հիմա չեն հանձնվում։ Գիտես ոնց է, որովհետև քո ապրիլյան հետաքննիչ կոմիտեն, որը քո Անդոնը ասում էր, որ պետքա Նյուրնբերգի վերածի, Սաղին նստեցնի, Սեյրան Օհանյանը քխա, Խաչատուրովը վատնա, Բազգեն Մանուկյանը վատնա, Դավիթ Շանազարյանը վատնա, սաղ վատնեն, մենակ դու ես լավը, այս կոմենկոմ, բանակը թելանել, մնյամի մայկատրուսիկ չունեն, հիմա ունեն, strawberry smoothie, չգիտեմ ինչ գրող ու սևցավ, այդ սաղ չկպավ։ Այդ ոչ մեկ չկպավ, դրա համար այդ ամեն ինչը որ գալի թափում է, այնտեղ հրամանատարներ են, ում պատրաստել է Սերժ Սարգսյանի ստեղծած պաշտպանական անվտանգության համակարգը, միայն ինքը չէ, ինքը երբեք չի ասել, ես ստեղծեցի բանակը, եւ ես ստեղծեցի ինքը երբեք այդպես անասունություններով չի զբաղվում, այդպես անասունություն մենակ քոպես դասալիքներն են անում։ Լուրջ ձյաձեր, որոնք Թուրքիա աշկերին նայել են ճակտի մեջտեղ գյուլել են, անենց որ կնգած սիրտը դարդա եղել մտել 1000 միլիոն հատ հկյա մտել դարել չգիտեմ ինչ։ Բայց չի ու թուրքին է մորթին, նենց չի գալիս բանել, պետք է սպիտակ շորեր հագնել, իրենց կնանիքի հետ հանդիպել, փաթաթվել, գուրգուրվել, գրողոսը ցավ ալնել։ Մենք պետք է ասենք, որ մենք չենք հանձնվել։ Really? Պետք է ասենք, ժողովուրդ ջան։ Չէ, մենք չենք ասելու չենք հանձնվելու, մենք ասում ենք հաղթելու ենք, հիշում ես, կնիկը տա ստեղծ է։ Լույ ենք, հաղթելու ենք։ Բայց մենք հաղթել ենք։ Դուք եմ որ եկաք իշխանության, մենք հաղթել ենք։ Մենք ծալը դրել ենք ջեբներս, աննասուն։ Հիմա դարձավ այն հաղթել ենք, հաղթած ունենք։ Այդ եկավ դարավ մենք չենք հանձնվելու, ով ես դու արա։ Ոչ միայն Facebook-ի լայք։ Հա։ Աջակցության խոսքեր։ Հա։ Պետք է չլինի այդ երևույթը, որ Հայաստանում պետք է չլինի բժիշկ,
որ պատրաստ լինի թեկուզ իր ամենահարազատի Էլի կպար բժիշկներին։ Ու տեսել ես Էրեբունի հիվանդանոցի են the iconic photo, տեսած ես, որ քնած չեն, մեր բժիշկները չեն քնում вообще։ Իրան կորոնա ու պատերազմ են դիմակայում։ Դու ով ես, ինչ որ մի բժիշկ վերցրել ես, ես եմ ինչ սարքես։ Քո կնիկն է, այդ որ վերցնում է այդ արծրունի շոուների ժամանակ բանը, կողքից մեկին կանգնացնում է մի հատ զինվոր, մի հատ չգիտեմ ինչ։ Հիշում ես կորոնայի վաղ, այդ նույն տրյուկով դու մի հատ բժիշկ էր բերում կողքդ կանգնացնում, մեկում մեջ ֆրանսիացի անմեղ աչքերով սենց բամբիի պես դարտող բժիշկ էր բերում կանգնացնում, որ տիպը, տեսեք մենք լավ գործ ենք անում։ Այսինքն այդպես կրիշա է, ձեզ միշտ կրիշա է պետք, ինչ որ մեկը ձեզ cover անի ձեր անամոթությունները։ Ալամ աշխարհը ծնվել է, որ դու կնիկը թզի տերև ունենաք։ Դուք ընդունակ չեք պետություն կառավարելու, դուք պետքա ռադներդ քաշեք։ Ու դա պետքա լինի օրինական կարգով, եթե դու մտածում ես, մենք հելնելու ենք ինչ որ այդպես քո փողոցային բաներով, դու սխալվում ես։ Մենք փողոցային ազգ չենք։ Շարունակի հələ։ Որդուն տալ տեղեկանք, որ ինքը կորոնավիրուսով հիվանդ է, եւ չպիտի լինի մարդ առաջ տեղ չլինի, հերթեր գոյացած լինեն դիմակներով։ Շատ լավ է, կամավորագրումը գնում է, շնորհակալ եմ բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքել են, Հա։ բայց ես ուրիշ բան եմ ասում եմ, որ պետքա տեղ չլինի, հերթեր Այս հիմա դու թուրքերին ասում ես, որ մեր մոտ արդեն հերթերը նոսրացել է։ Սկզբում հերթերը շատ էր, հիմա նոսրացել է։ Այսինքն այս նորմալ է։ Այսինքն այս թուրքը կլսի ու կասի, ինչ կասի։ Կասի իմ դեմ բանակը, որը չի ուզում հանձնվի, ինքը չի ասի իմ դեմ բանակը, որ ուզում է հաղթի։ պետքա լինեն, ընդ որում 24 ժամ։ 24 ժամ պետքա հերթեր 24 ժամ հերթեր դիմակներով։ Այն որ դու 24 ժամ Ռուսաստանը զանգում ու տենց էլ օգնություն չես ուզում, այն ստրատեգիական զենքը, որը գեոքաղաքական առումով ցույց է տալու, թե մենք այս համաշխարհային պատերազմում կողմից ենք, դու չես խնդրում, Չինաստանը, Ռուսաստանը, Իրանը սպասում են, բայց դու չես անում, դու իրականացնում ես Ամերիկայի ծրագիրը, բայց այդ նույն ամերիկացին քեզ այդ զենքը չի տալիս։ Որտեվ ամերիկացին երբեք ոչ մեկի այդ զենքը չի տվել։ Ինքը եթե տա, ինքը քո ձեռքը չի տալու։ Ինքը նենց անելու, որ դու ռուսական ռազմաբազան փակես, այդ դառնա ամերիկյան playground ու ամերիկացի սպեցնազը իջնի, եթե արդեն չի իջել, իջնի ու այդ զենքը հենց ինքն էլ օգտագործի։ Բայց ինքը տենց երաշխիք չի տալիս, որտեվ ինքը քեզ ասել է անենց պետք է հարամես հայ-ռուսական հարաբերությունները, որ ռուսական ռազմաբազան գնա, որտեվ ամերիկացի տակն է անում, պամպերսը հագնում, որ ռուսական ռազմաբազայի գործոնից։ Դու ստրատեգիական զենք, այն որ բեկումնային կլինի ռազմաճակատում, դու չես դիմում դրա համար մեր դաշնակից պետություններից, այդ քո սխալն է, դու դրա մեջ մեղավոր ես հանում հայ ժողովրդին, որը չգիտես ինչի, դու 2 տարի այդքան պարգևավճարներ ու եսի մինչեր ես տվել, ոչ մի զենք չես բերել, այն զենքը, որ մտել է Հայաստան, այդ զասլուգը նախորդ իշխանությունների, ում վրից դու այդ գցում ես, դու առանց հրթիռների սամալոտ ես բերել, որոնք դու հիմա օդ չես բարձրացնում, ու այդ սաղ, այդ ամեն ինչի մեջ մեղավոր է ով հայ ժողովուրդը, սաղ բացի քեզնից ու քո կնգանից։ Դե о чем вообще։ Եվ մարդիկ պետք է գնան պատրաստակամություն մարտական պատրաստություն անցնելու եւ պետք է պատրաստ լինեն պաշտպան В общем, այս երկար բան չանեմ, որտեվ ստեղից արդեն տուպ էս նիմավերն է, պրոստը չեմ հասկան։ Ես ինձ լիդեր չկա այս պահի դրությամբ աշխարհում, որ այսքան վնաս պատճառի իր պետությանը, իր հայրենիքին, առավել եւս պատերազմի մեջ գտնվող, ասենք, եթե դու ամեն օր կարդաս ինչպես են խոսում Իրանի ղեկավարները, ինչպես է խոսում Իրաքի վարչապետը, ասենց քարու քանդեղած, քարը քարին չմնացած Իրաքի վարչապետը, եթե լսեք ինչպես է խոսում Բաշար Ալ-Ասադը, պատերազմող երկրում, ղեկավարը ամեն բառը ինքը հոգեբանական ազդանշան է, ինքը հոգեբանական ազդակ է ստեղծում ժողովրդի մտածելակերպում, ինքը ստեղծում է համախմբվածության կամ պառակտվածության ազդակ, ինքը ստեղծում է հաղթանակի գիտակցում կամ պարտվողականության, հասկանում եք, սա պարտվողականի ճառեր, ընդ որում ինքը կիսատ պրատ բարերի մեջ փաթեթավորում է ինչ որ տենց հա մենք բոլորս կկանգնենք ճակատին, հա մենք բոլորս այս կոմենքում, բայց
կկանգնենք հանուն չհանձնվելու, ինքը չի ասում գնանք մինչև հաղթական ավարտ։ Ինքը չի ասում, որ եթե թշնամին արդեն երրորդ անգամ է խախտում է հրադադարը, սպառնում է օդուժով, ապա մենք եւս մեր ամբողջ ռեսուրսը պետք է օգտագործենք գնալու մինչև հաղթանակ, որովհետև այսպես է, այսինքն եթե քո հետ խոսում են մաքսիմով, դու պետքա շուռ գաս, ավելի մեծ մաքսիմ պետքա ցույց տաս։ Այդպես է ձևը, այդպես է պատերազմի, այդպես է մարտարվեստի օրենքը, միևնույն ժամանակ դիվանագիտական բանակցային գործընթացներում կատարես միմիայն իրավական առումով ճիշտ ձևակերպված մտքեր, որոնք երբևէ չեն օգտագործվի քո դեմ։ Դու չես կարա դուրս գաս ինչ որ ռոլիկներ չգիտեմ ինչ էր արգել ես սոցցանցերում, հետո ինքդ որպես վարչապետ մտնես լայվ ալամ աշխարհը նայի, ու դու ասես, որ քո ազգը չի ուզում, որ իր թշնամին գնա կապիտուլյացիայի, որ քո բանակը չի կռվում այդ հսկայական բանակի դեմ այն նպատակով, որպեսի հաղթի, դա կատարվում է բացառապես հենց այդ ժողովրդի պատճառով, հենց ինքն է մեղավորը, որովհետև ինքը չի բերում զենք, ինքը չունի զինվոր այն դեպքում, երբ որ մենք պետք է հասկանանք, որ սա աշխարհաքաղաքական համաշխարհային պատերազմի հիբրիդային շերտերից մեկն է, այն ինչ որ կատարվում է Արցախում ցավոք սրտի։ Ինքը պետք է այնպես աներ, որ դա այդտեղ չհասներ, բայց եկել հասել է, դա նշանակում է, որ մենք պետք է աշխարհաքաղաքական, գլոբալ, գեոքաղաքական ճիշտ պարտներների հետ համակցելով մեր շահերը, աշխատելով ոսկերչական հմտությամբ եւ միմիայն համազգային մեկ ձայնով, մեկ տոնով բոլոր երկրների հետ անցնենք հակահարձակման վճռականորեն լինելով նպատակաուղղված դեպի վերջնական հաղթանակ։ Չի կարա մեկը նախ ինքնահռչակվի գերագույն գլխավոր հրամանատար։ Այդ չես կարա։ Կարող է եկար ինքնահռչակվեցիր Հայաստանի Հանրապետության վարչապետ մանիպուլացնելով այդ գունավոր հեղափոխության տեխնոլոգիա, հետո ասեցիր, եթե ոչ ես ապա ուրեմն որևէ մեկն չի լինի, եթե ես չեմ վարչապետ, ուրիշ մեկը չպետք է վարչապետ լինի։ Ու դու լիքը փողեր պոկեցիր, որպեսի բոլորին սևացներ, դեղին մամլո մեթոդով եկար դարձար չգիտեմ ինչ։ Հիմա դու ինչ ես ուզում դառնալ։ Դու գերագույն գլխավոր հրամանատար չես, գերագույն գլխավոր հրամանատարը գենշտաբի պետն է։ Ու ինքը կարող է հարմարվի ձեն չհանի, դու կարող է հելնես ընդ էշիշ լայվեր անես, կնիկդ հելնի ալլամ աշխարհին սպառնա, կյանքի սպառնալիքներ ուղարկի, կեղտոտ բաներ գրել տա այս կոմենկոմ, ինքը իր դրա իրավունքը չունի։ Մենք ձեզ երկուսի ինչ ուզենք կարանք ասենք, որովհետև դուք վարչապետ ու վարչապետի կնիկ եք։ Դուք մեր ծառաներն եք, մենք ձեզ ընտրել ենք։ Դուք չեք կարա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ սպառնալիք հետապնդումներ ու չգիտեմ ինչ իրականացնեք այն դեպքում, երբ որ դուք այսպես ելույթներ եք ունենում, որը ամբողջովին արձանագրվում է թշնամիների կողմից եւ ոչ մեր շահերից բխող գործունեություն ծավալող Մեծ Բրիտանիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի եւ Իսրայելի եւ առհասարակ ՆԱՏՕ-ի կողմից։ Սա քո ելույթը նվեր էր ՆԱՏՕ-ին, նվեր էր Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Իսկ մենք այս պահին որևէ նվեր շռայլելու հնարավորություն չունենք, որևէ մեկին։ Մեզ առաջարկում են նվերներ Իրանը, Չինաստանը, Ռուսաստանը, ու դու չես վերցնում, ու դու շարը գցում ես մեր վրա, դրանում մենակ դու ես մեղավոր։ Ու վերջում դու ասում ես, որ կանայք պետքա գնան կռվելու, այդ քո կնգա ստեղծագործությունն է, այդ նշանակում է, որ տղամարդիկ պրծել են, որ սաղ կնանիք պետքա հելնեն ընգնեն ճակատ, ու որ սփյուռքի թասիբով մարդիկ պետքա վեր կենան գորան, իրանց թասիբը պտի եռա, ջանիկս, սփյուռքի թասիբը գիտես ինչքան ժամանակ է եռում է։ Այն որ դու ցեղասպանությունից չեր խոսում, եռում էր, երբ որ դու Արցախի Հանրապետության անկախությունից չեր խոսում, եռում էր, երբ որ դու մանիպուլացնում ես մեր ժողովրդի մտահորիզոնը եռում է, երբ որ դու դաժե սփյուռքին բաժանում ես սև ու սպիտակի եռում է, երբ որ դու հայը հայի դեմ ես հանում, երբ որ քո պատճառով մեր հայկական դեսպանատները իրանց համայնքներում գտնվում են քո
Քրեածին անասունների կողմից ինչ որ հարցակման տակ դու անասուն ես, դու ազգապառակտիչ հայվան ես, դու դավաճան ես, դա ներելի է։ Մենք այդ իրավունքը ունենք քեզ ասելու, որովհետև դու ոչ բարով վարչապետ ես։ Եթե դու ունեիր քո դեղին մամլո խմբագիրը, քեզ ոչ մեկ բանի տեղ չեր դնի։ Դու վատնում ես ամբողջ պետական ռեսուրսը դու կնիկդ իշխանության մնալու համար։ Ու Սփյուռքի ցասումը չի սպասում քեզ ու քո կնգա անասունությունների, որ ինքը եռա, ինչպես տենում ես իմ ցասումը եռմանն, ոնց որ 20 տարի չի եռացել։ Որտեվ Արցախի մազին ոչ մեկ չէր կպնում։ Երբ որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը գնում են բանակցության, ես գնում եմ իմ խոհանոցում տորտ թխելու ու իմ երեխեքին մեծացնելու։ Քո ու քո կնգա շատ ակնհայտ դավաճանական գործունեության հետևանքով ինպես միլիոնավոր քաղաքացիներ կորցրել են իրանց քունու հանգիստը։ Մենք աբսոլյուտնը քեզ չենք վստահում ու հա դու ճիշտ ես, քո միակ ելքը հրաժարականն է։ Ոչ թե դա ալտերնատիվա է, դա օրվա պահանջականն է, եթե քո ու քո կնգա մեջ այսքան հայրենասիրություն կա։ Թե մեր կռվող կանայք են գտնվում առաջնագծում, եւ թե մեր տղամարդիկ։ Եվ իր կամուֆլյաժ անասուն փարթիները ինքը բնականաբար առաջնագծում չի լինելու, ինքը ոչ մի բանի ընդունակ չի։ Այնտեղ այդ 90 հոգի տիկնազորը գնալու է իր կողքը կանգնի Հավայի էշություններով զբաղվի, որովհետև ինքը կոմպլեքս ունի։ Դուք երկուսը ունեք այնպես կոմպլեքսներ, ոնց որ թուրքերը ունեն։ Այն որ սենց ոնց ասեմ, ուզում եք մի աշկը մտնեք, այտենց բաներ եք անում։ Այսինքն, եթե երկու արցախցի նախագահների կանայք պատերազմի ժամանակ ընդեղ են գտնվելուց եղել, հենց ռմբակոծությունների տակ, իրանց ընտանիքներով, երեխեքով եւ այլն, ինքը տենց կոմպլեքս ունի, ինքը պետք է ձև տա, որ ինքն էլ է ինչ որը տենց բան արել։ Շատ տարօրինակ է։ Առնվազն տարօրինակ է։ Հիմա ես գտնում եմ, որ լուծումը, եթե իրանց մեջ կա ինչ որ այսենց կաթիլ, իրանք հրաժարական կտան։ Եթե չեն տալի շարունակում են այս ամեն ինչը, նշանակում է, որ մեր ազգը ընտրել է ինքնակործանման ճանապարհը։ Ու դրանում թող ոչ մեղադրի ռուսներին, ոչ մեղադրի մյուսին, ոչ մեղադրի մյուսին։ Մեր ազգն է կատարում այս ընտրությունը։ Ու հերիքա, ասենք, այն որ ինձ գրում եք անջան, դե էս էլ ասա, այն էլ ասա, ասելով չի։ Գենշտաբ կա, ինձ թվում է պետքա զավալից անել այդ գենշտաբի ամբողջ իմեյլները, հեռախոսները եւ այլն ու ասել արեք այն ինչ որ բխում է օրենքից։ Ու պետքա ստեղծվի պետական պաշտպանության կոմիտե, որտեղ պետքա որոշվի, արդյոք ազգը պատրաստ է փող զիջումների ու չգիտեմ այս տարածքային զիջումների, թե ոչ։ Ինչի մեզ ոչ մեկ չի հարցնում, մենք 2 տարի է, մենք ասում ենք մենք համաձայն չենք, այդ մենակ խուլը կարա չլսի։ Որն է լուծումները, որ մենք չենք հանձնվում ու թշնամուն չենք տանում կապիտուլյացիայի։ Այսօր նաև Արայիկ Հարությունյանն է շատ լավ ելույթ ունեցել, խորհուրդ եմ տալիս հետևեք, սա էր իր ելույթի մասին իմ ակնարկը։ Եթե էջս փակեն ամեն ինչ արեք, որ բացվի, եթե միտեղ հարցակում տեսնեք իմ դեմ, անպայման դրանց դեմ դրեք սատկացրեք, այդ պատվերով համեր գա, իրանց պետք չի вообще-то բանի տեղ դնել ասելով, որ իրանք ինչ-որ բան են ներկայացնում, այդ սաղ ֆեյքերին բացահայտելա պետք, բայց առաջնայինը սրանք պետքա գնան։ Սրանք պետքա գնան, այսինքն ծիծաղալու բան է, ինքը հելնում սենց էշ խոսում է, դրանից հետո կնիկը հելնում է, մենք կանանցով 13 հոգով գնալու ենք, որ ինչ անես։ Յանը վсё պրծել ենք ու դու քեզնից ամեն ինչ որ պահանջում էր արեցիր, չէ, դու մեր մարտական ոգին այն պահից, որ ասեցիր, որ թուրք զինվորն էլ, տազիկն էլ, հայ զինվորն էլ ունեն նույն վախվածությունը աչքերում, այն պահից, որ քո մարդը Սանկտ Պետերբուրգ Վիեննան գցեց զիբիլի վեդրոն, դուք փոզմիշ եք արել մեր անվտանգությունը, դուք այդ պահից գտնվում եք մեր երկրի համար սպառնալիք հանդիսացող վիճակում, դուք մեզ վտանգ եք։ Այսքանը, էսա իմ գնահատականը, չուզողի աշկն է դուրս գա։ Մերսի, որ լսեցիք,
երկու լայվերն էլ կիսվեք, share արեք messenger-ներով, չգիտեմ, զապիսներով, չգիտեմ ինչերով, որովհետև էսա օբյեկտիվ ճշմարտությունը ու վերծանումը։ Ես վստահ եմ իրանք առավոտվանից սկսելու են կռուծիկներ, ինքը էս չէր ասում, ինքը այն էր ասում, ինքը այն չէր ասում, այն չէր ասում։ Գիտեք, Պուտինի ասած որևէ խոսքի մասին երբեք չեք լսի, մեկը հելնի ասի, ինքը սենց չէր ասում, նենց էր ասում։ Ինքը ասում է, եթե մտածում եք, որ մենք այս տարածաշրջանից դուրս ենք գալու, ես ձեզ ցավակցում եմ, որովհետև մեր միակ խնդրեմն է, ձեր թաղմանը չսառենք, էլի տենց։ Ոբշեմ, այսքանը, շատ մերսի, բարի գիշեր ձեզ, հաջողություն։